Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության և քնչական դեպարտամենտների աշխատակիցների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական ու համակցված քրեադատավարական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով հանդիսացել է զին ծառայող, սոցիալական ցանցի միջոցով ծանոթություն է հաստատել օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ, հավաքագրվել նրանց կողմից և տվել իր համաձայնությունը հատուկ ծառայությունների առաջադրանքով հավաքել նրանց հանձնել պետական ու ծառայողական գաղտնիք կազմող տեղեկություններ։ Դրանից հետո օտարերկրյա հատուկ ծառայությունների առաջադրանքով նախկին զին ծառայողը հավաքել ու վարձատրության դիմաց օտարերկրյա հետախուզական ծառայության աշխատակցին նամակագրության միջոցով հանձնել է պետական և ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնույթի այլ տեղեկություն հանդիսացող իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքի տեղակայման վայրի, մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի թվաքանակի, նրանց զինվածության, մարտական առաջադրանքի, մարտական հերթապահություն իրականացնելու հետ կապված այլ տվյալներ, ինչպես նաև զորամասի հրամանատարական կազմի անհատական և ծառայողական տվյալները, զորամասի վաշտի և գումարտակի հաստիքացուցակները, զորամասի մարտական համարը, զորամասի զինտեխնիկայի վերաբերյալ տվյալները, լուսանակարել և ուղարկել է մարտական դիրքի խրամուղիները, դիրքին մոտեցող ճանապարհները, դիրքի տեղակայման կոորդինատները, այդ կերպ լրտեսության եղանակով կատարելով պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության։ Բացի դրանից, օտարերկրյա հետախուզական ծառայության առաջադրանքով զինծառայողը կապ է հաստատել նախկին համածառայակցի հետ և փորձել հանձնելու նպատակով ձեռք բերել ռազմական բնագավառին վերաբերող այլ տեղեկություններ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համար Ն զորամասի վաշտի և գումարտակի հաստիքացուցակները, զորամասի մարտական համարը, զորամասի զինտեխնիկայի վերաբերյալ տվյալները, որպիսի գործողությունների կատարումը չի կարողացել ավարտին հասցնել, քանի որ բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։ Դավաճանական գործողությունների դիմաց նախկին զինծառայող նոտարերկրյա հատուկ ծառայություններից մաս-մաս ստացել, ինչպես նաև պայմանավորվածություն է ձեռք բերել հետագայում ստանալ ընդհանուր 2800 ԱՄՆ դոլար և 6000 Ռուսաստանի Դաշնության ռուբլի գումար։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում պետական դավաճանության հատկանիշներով քննվող մեկ այլ գործով ապացույցների բավարար համակցություն է ձեռք բերվել առայն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող պայմանագրային զինծառայողը սոցիալական ցանցերի միջոցով ծանոթություն է հաստատել օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ և հավաքագրվել նրանց կողմից։ Դրանից հետո հիշյալ զինծառայողը ռազմական բնույթի տեղեկություններ փոխանցելու դիմաց գումար ստանալու նպատակով հավաքել և բջջային հավելվածների միջոցով նրանց է փոխանցել Հայաստանի Հանրապետության անվտանգությանը սպառնացող ռազմական բնույթի պետական գաղտնիք կազմող տեղեկություններ հանդիսացող զորակոչի, զորամասի զրահատեխնիկայի, տրանսպորտային միջոցների, զորամասի պահպանության տակ գտնվող մարտական դիրքերի, զորամասի տեղակայման և շենքերի դասավորվածության, զորամասի կարգացուցակի և այլնի վերաբերյալ տեղեկություններ, այդ կերպ Հայաստանի Հանրապետության նկատմամբ թշնամական գործունեություն իրականացնելու համար, ցուցաբերելով օգնություն և վնաս հասցնելով Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգությանը, նշված գործողությունների համար բանկային փոխանցումներով պարբերաբար ստանալով ընդհանուր 900 ԱՄՆ դոլար գումար, իսկ պետական դավաճանություն կատարելու հետևանքով հակառակորդին ընձեռվել է իրական հնարավորություն կատարելու ճշգրիտ հաշվարկներ, տարբեր հատվածներում ընդգրկված ուժերի և միջոցների քանակը, տեղադիրքերը, տեղաբաշխումները։ Պետական դավաճանություն կատարելու անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա հիշյալ երկու զինծառայողները ձերբակալվել են և տվել խոստովանական ցուցմունքներ, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորում։ Զինծառայող 2021 թվականի հունվար փետրվար ամիսներին Facebook սոցիալական ցանցի միջոցով կապ եմ հաստատել օտարերկրյա պետության հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ, որի ընթացքում մտերիմ փոխհարաբերություններ հաստատել։ Այնուհետ WhatsApp հավելվածի միջոցով շփման ընթացքում իմանալով նրանց հատուկ գործակալների մասին, նրանց եմ փոխանցել մեր զորամասի տեղակայման մարտական դիրքերի տեղորոշ տվյալ, ռազմական տեխնիկայի և սպառազինության վերաբերյալ տվյալներ ու լուսանկարներ։ Խորապես զողջում եմ իմ առաջի համար, հասկանում եմ, որ սխալ բան եմ արել, խնդրում եմ իմ նկատմամբ դերուղամի գտնել։ Ես հանդիսանալով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի նախկին պայմանագրային զինծառայող 2021 թվականի ռազմաքաղաքացիական սայթի միջոցով ծանոթացել եմ օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչի հետ, ով հանդես էր տալիս Մոնիկա անունով, կապ եմ հաստատել նրա հետ ու ընդունել եմ գումարի դիմաց նրա զորամասի մարտական
թիմերի տեղակայումը, ծառայության անձնակազմի և սպառազինության վերաբերյալ տեղեկություններ հայտնել։ Ողջունում եմ պատերազմից համար, հասկանում եմ, որ սխալ եմ թույլ տվել և խնդրում եմ իմ հետապնդման ներառումից գտնվել։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ողջ գործիքակազմով հետևողական և անզիջում պայքար տանել պետության հիմքերը խարխլող հիշյալ հանցագործությունների կանխման և խափանման ուղղությամբ, հավաստիացնելով, որ ծառայությունը լիարժեքորեն տիրապետում է օպերատիվ իրավիճակին և վստահեցնում, որ լրտեսական գործունեության հետ առնչություն ունեցող յուրաքանչյուր ոք հայտնաբերվելու և ենթարկվելու է պատժի կամ քրեայիրավական այլ ներգործության։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։